վերած մի շարժման, սա կդառնա այն լոկոմոտիվը, որով ի վերջո մենք կկարողանանք մեր առջև դրած խնդիրը, մեր ձևակերպած խնդիրը լուծել։ Իսկ խնդիրը շատ պարզ է։ Առաջին փուլում համազգային ճնշմամբ ստիպել դադարեցնել այն ապօրինի գործընթացը, որն ստացել է սահմանազատում անվանումը, որի անվան տակ տեղի է ունենում պարզապես Հայաստանի տարածքների նվիրաբերում և միակողմանի հանձնում Ադրբեջանին։ Որևէ մեկին թող չթվա, որ մենք, որպես Հայաստանի քաղաքացիներ, որպես հայեր, թշնամական վերաբերմունք ունենք որևէ ազգի կամ պետության նկատմամբ։ Մենք նույնպես կողմ ենք, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև լինի սահմանազատման և սահմանագծման գործընթաց, բայց ոչ Հայաստանի և հայ ժողովրդի ազգային արժանապատվության և ազգային շահերի, պետական շահերի հաշվին։ Այս գործընթացը, որը մենք սկսել ենք, և այսօր երեկոյան այս կապակցությամբ լինելու է պաշտոնական հայտարարություն, որտեղ հստակ ընդգծված կլինեն մեր առջև դրված խնդիրները և այդ խնդիրները իրականացնելու ճանապարհները, միջոցները։ Եվ բոլոր այն հայրենակիցները, որոնք անցած մի քանի օրվա ընթացքում անհնազանդության ակցիաներով իրենց ձայնն են միացրել, իրենց ֆիզիկական ներկայությունն են ապահովել այս գործընթացին, ինչ մոդել պիտի ունենա, ինչ ձև պիտի ունենա և ինչ քայլեր պիտի անի մեզանից յուրաքանչյուրը այս գործընթացի իր տրամաբանական ավարտին հասնելու համար։ Այդ հայտարարությունը կլինի երեկոյան։ Ես այս պահին հայտարարում եմ նաև մամուլին, որ ականջալուր լինի, ուշադիր լինի, այդ հայտարարությունը հնչելու է, բավական հետաքրքիր անակնկալներ են լինելու նրա մեջ, և այդ հայտարարությունից հետո ձևավորված խումբը մենք նպատակ ունենք դարձնել ինստիտուցիոնալ, այսինքն կարգավիճակ ենք տալիս, և այդ խումբը ստանձնում է որոշակի գործողություններ իրականացնելու պատասխանատվություն։ Սա մենք դիտարկելու ենք նաև տարածական հարթության մեջ, այսինքն կիրանցով սկսվելու է, տարածվելու է ամբողջ Հայաստանի մարզերով, որովհետև կրկնեմ, առաջին փուլում մենք պիտի մեր դիմադրությամբ, մեր ուժգնությամբ, մեր նվիրվածությամբ, մեր մասնակցությամբ պիտի կարողանանք ստիպել այս իշխանությանը դադարել միակողմանի պարտվողական, հանձնվողական զիջումները և քաղաքականությունը, որը բերելու է ընդհանրապես հայ ժողովրդի ազգային արժանապատվության ոտնահարմանը, եթե այս ընթացքով գնաց։ Ես կարծում եմ, որ ապրիլի 24-ի այո ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու խորհուրդը մեր սրտերում պահած 2020 և 23 թվականի հայ հողի համար իրենց արյունը նվիրաբերած մեր տղաների, մեր հերոսների արյունը, գաղափարը, միտքը, նվիրումը գետնին թողնելու իրավունք չունենք։ Այս սարերը, այս բնությունը, այս հրաշքը հայկական է եղել և շարունակելու է մնալ հայկական։ Եվ եթե մենք զլանանք, ծուլանանք, մի փոքր նեղության չմատնենք մեզ և աշխատանքները չհամակարգենք, կվերածվի այս ամենը քաոսի և մենք տանուլ կտանք, ինչից օգտվելու են բոլոր այն մարդիկ, որոնք այսօր ծաղրում են պարզապես ցանկացած ազգային, ցանկացած հոգևոր, ցանկացած ոգեղեն։ Ես անձնապես եմ ասում, Ջենեսիս Արմենիայի թիմը իր հերթին, մեդիա քարոշամիջոցները, ինչպես ուզում եք անվանեք իրենց հերթին, մենք այստեղ ենք, այստեղ չենք գնալու։ Դուք տեսաք, որ մենք արդեն տեղադրել ենք
այս պահի դրությամբ դեռ երկու վրան, որը լինելու է այս աշխատանքները համակարգող խորհրդի, մեկը լինելու է համակարգող խորհրդի վրանա, երկրորդը ինֆորմացիոն կենտրոն մեդիա ներկայացուցիչների համար։ Այստեղից հրավիրում եմ հայաստանյան մեդիայի բոլոր ներկայացուցիչներին։ Մենք ձեզ համար ստեղծում ենք պայմաններ, դրամադրելու ենք համակարգիչներ եւ ինտերնետ կապ, որպեսզի կարողանաք ձեր լրատվությունը իրադարձությունների վերաբերյալ այստեղից սփռեք, հեռարձակեք։ Եթե մենք տեսնենք, որ շատ լուրջ աշխատանք է կատարվում, մենք մեր աշխատանքների թափը կավելացնենք եւ գիրանցը իրար հետ դարձնենք Հայաստանի պարտվողական, հանձնվողական քաղաքականությանը վերջ տալու սկզբնակետը, որը որպես կարգապահ ճամբար օրինակ է ծառայելու Հայաստանի մնացած բոլոր մարզերում նմանատիպ կենտրոնների ստեղծմանը։ Այսօր երեկոյան այդ հայտարարությանը զուգահեռ կհնչի նաև այստեղ կարգ ու կանոնի ապահովության, անվտանգության վերաբերյալ հստակ ուղերձներ, որովհետև մենք այստեղ գիրանցը պիտի դարձնենք Հայաստանի ամենակարգապահ բոցավառվող, կայծ տվող կետը, որից մեր հայրենակիցները պիտի տեսնեն, որ այս գործընթացի մենք նվիրվել ենք կամ նվիրվում ենք ամբողջությամբ եւ ամենայն պատասխանատվությամբ։ Մեկ անգամ է մնացել մեզ կռիվ տալու ճանապար։ Եկեք միասին արժանապատիվ տանք այդ կռիվը, որովհետեւ եթե այս կռվում մենք պարտվենք, մեր վիզը, մեր պարանոցը ծուռ է մնալու սերնդես սերունդ։ Եկեք միասին այս գործընթացը, որ սկսել ենք, ամենակարևոր առավելությունը, որ ունի, վերկուսակցական համազգային շարժում է, որտեղ կուսակցական գունավորումներ չկան, որտեղ կուսակցական տոմսի գույնը վճռորոշ չէ, որտեղ հայ լինելը, արժանապատիվ հայ լինելը, արժանապատիվ իր հողում ապրելու հայի կռիվ ենք տալու։ Այստեղ երեկոյան կրկնեմ, ամփոփեմ, լինելու է շատ խիստ կարգապահ դրվածք եւ այդտեղ մեր հայրենակիցների լրջությունը նաեւ կկարողանանք ստուգել։ Մենք ի վերջո համակարգով առաջնորդվող ժողովուրդ ենք, թե ինչպես մեզ փորձում են ներկայացնել եւ ծաղրել սոցցանցերում բոլոր տեղերը, ներողություն արտահայտության համար, քնթի թափթփված քաոսի գերի ժողովուրդ։ Եկեք մենք այստեղ առաջինը ապացուցենք մեծ վերնագրի, համազգային պայքարի առաջին կետը, առաջին փուլը մենք այստեղ իրականացնենք միասին կարգապահ գիրանց վերնագրի ներքո, որից հետո ինձնից սկսած մեր բոլոր ընկերները, մեր բոլոր գաղափարակիցները պատրաստ են իրենց գիտական, մտավոր, ֆինանսական, ֆիզիկական ներուժը ամբողջությամբ ներդնել Հայաստանի գործող իշխանությանը, պարտվողական, հանձնվողական իշխանությանը ցույց տալու այն կարմիր քարտը, այն կարմիր գիծը, որ մեզ համար սահմանել ենք, որը կոչվում է Հայաստանի եւ հայ ժողովրդի ազգային պետական շահեր։ Ժամը 4-ին այսօր, 1:30 ժամից ակցիաների հերթական ալիքը կսկսվի։ Մենք ունենք մարդուժի, չասեմ պակաս, բայց համալրման խնդիր։ Տավուշի մեր հայրենակիցներ, նոյեմբերյանի շրջան, բոլոր նրանք, ովքեր ուզում են իրենց մասնակցությունը բերել համակարգված գործողություններին, անպայման թող այցելենք գիրանց, որտեղ այսօր երեկոյան կհայտարարվի ձևավորված շտաբի մասին, շտաբի անդամների և յուրականչուրի պարտականության մասին։ Ոչ եմ անում Երևանում, Գյումրիում, Վանաձորում, մնացած բոլոր բնակավայրերում սեփական եւ ազգային արժանապատվությունը ամեն ինչից վեր դասող մեր հայրենակիցներին,
պայքարը տանել մինչև վերջ, չհիասթափել, չհուսախապվել, ոստիկանական գործողությունների պատճառով խռովկանի դիրք չընդունել եւ չհայտարարել, որ ես արեցի իմ անելիքը մնացածը թողանեն։ Այստեղ այս ճամբարում մի քանի օր գտնվող մեր հայրենակիցները, հայ եկեղեցու ներկայացուցիչ Տավշո թեմի առաջնորդ Բագրատ Սրբազան Գալստանյանի գլխավորությամբ, այստեղ ունեմ բացառապես մեկ խնդիր. Հայի եւ Հայաստանի ազգային շահը, գիտակցությունը, արժանապատվությունը դասել ամեն ինչից վեր, մենք պիտի լինենք այս տարածաշրջանում, մեզ չեն հանելու, եւ որպեսի մեզ չհանեն, մենք գլխահակ պիտի ման չգանք։ 4000 զոհ տալով վերջին պատերազմում մեր ողնաշարը մի փոքր ջարդեցին։ Մեզ փորձում են ասել, որ դուք թույլ ազգ եք, թույլ ժողովուրդ եք։ Մեզ փորձում են սև սպիտակի դարձյալ բաժանել։ Այս ձևավորված ապագա շարժումը, գալիք շարժումը սև սպիտակ չի լինելու, լինելու ազգային համերաշխության, մեր ուժերը հավաքելու եւ այդ ուժով ոտքի կանգնելու, իրար ատելու փոխարեն, միմյանց նկատմամբ թշնամանք սերմանելու փոխարեն, սեր հանդուրժողականություն եւ ազգային նպատակ իրականացնելու շարժում։ Սիրելի ընկերներ, գիտեմ, որ շատերն են զանգում են, գրում են, ինչով կարող ենք օգնել։ Հավատացնում եմ ձեզ, այն ինչ մենք այստեղ անում ենք ձեզ հետ միասին եւ դուք ականատեսն եք լինում, բջիջներ են, որտեղ մենք փորձում ենք համակարգել այս ամբողջը, պարզապես լրացրեք նրանց, ովքեր կհամարձակվեն ձեր բարձրացնել մեր ժողովրդի զավակների ազնիվ պայքարի վրա եւ դրան տալ որևէ աշխարհակահաղական գունավորում։ Սա հալածանքների կլասիկ դասական սխեմա է, որ փորձում են անել, փորձում են մեզ պիտակավորել, այսինչ կենտրոնից է ղեկավարում։ Կենտրոնը այստեղ է, այս գործընթացը Կիրանցից է ղեկավարվում։ Եվ եթե համաշխարհային որոշումների ընդունման կենտրոններից որևէ մեկին կտեսնեք այստեղ, կասեք ամոթ ձեզ, Կիրանցին, ոսկեպարցին, Տավուշցին, Վանաձորցին, որ գալիս է այստեղ, ինքն է որոշում այս շարժման նպատակը եւ ընթացքը։ Սոցցանցերում ձեզ հալածելու են, ձեզ քարկոցելու են, նզովելու են։ Ոչինչ, 6 տարի դիմացել ենք այդ ամեն ինչին, առավոտից գիշեր, մի քիչ էլ կդիմանանք։ Սիրելի հայրենակիցներ, հայրենիքը ամեն ինչից վեր, ամեն ինչից, եւ հայ ժողովրդի միասնականության պայքարը մշտավառ պահելու համար, միացեք մեզ, հետևեք մեզ, գոչս, հորդորս լրատվամիջոցներին, եկեք Կիրանց, մենք այստեղ սարքել ենք տեղեկատվական շտաբ, ձեզ համար բոլոր հարմարավետ պայմանները ստեղծում ենք աշխատանքային գործունեության համար, եւ հետեւեք մեր հաղորդագրություններին։ Մեր հաջորդ միջոցառումը լինելու է ժամը 4-ին, մինչեւ այդ կտեղեկացնեն ձեզ մեր տղաները։ Շնորհակալություն ուշադրության համար։